ողջույն, իմ շատ սիրելի բարեկամներ, ինչպես եք հարազատներս, կարծում եմ լավ եք, շատ համեղ ենք այսօր պատրաստելու, պատրաստում ենք արակ, շատ համեղ թխուկ, ընդեղենով, ընդեղեն ուզում եմ ասել ընկուզեղենով, դա նույնպես կոչվում է ընդեղեն, սիրելիներս շատ հեշտ բաղադրտոմս է, արակ-արակ պատրաստվող, ինչ ենք անելու, 8 ճաշի գդալ, ալյուր ունենք, 4 ճաշի գդալ շաքարավազ ունենք, շաքարավազի չափը դուք որոշեք, շատ, քիչ, ինչպես դուք ուզում եք, 2 թեյի գդալ փխրեցուցիչ ունենք, ես ասում եմ 2 թեյի գդալ, որովհետև փորձել եմ այս տուփը 2 թեյի գդալ է հենց, կամ էլ 1 թեյի գդալ սոդա օգտագործեք, խառնում ենք, ավելացնում ենք շաքարային, վանիլի, 8 գրամ է, 8-10 գրամ, ինչքան ուզում եք ավելացրեք, կարևորը չափից դուրս ավել չավելացնենք, որպեսզի դառնահամ չլինի. Սա 4 բաղադրիչներն է, մեզ մնում է ընդհանրապես ձուն և յուղը, յուղը 150 գրամ է, ես օգտագործել եմ ռեդի յուղ սիրելիներս, բելգիական յուղ է, եվրոպական է, հիդրոգենացված նյութեր չունեն, տհաճ հոտ համ չունի, ամենակարևորը, որ խոլիստերին չի պարունակում, կարող եք հանգիստ օգտագործել, այ օրինակ եթե նկատել եք, ես միշտ խմորեղեններն եմ պատրաստում այս յուղով, ու ամենակարևորը նաև ճաշերն եմ պատրաստում այս յուղով, 150 գրամ յուղ ենք ավելացնում, այսքանին ավելացնում ենք մեկ ձվի ամբողջական ձուկը ներեք, ուզում եմ ասեմ մեկ ձվի դեղնուց, ամբողջական ձուն ավելացնում ենք, ու սկսում ենք հունցել խմոր, պետք է ստացվի փափուկ, ձեռքերին չկպնող, բայց շատ փափուկ խմոր, այդ տեսնում եք փխրուն խմոր է, հանկարծ ալյուր չավելացնեք, չվախենակ, որովհետև ինքը առատ յուղ ունի, իդեպ յուղի փոխարեն կարող եք օգտագործել նաև կարակ, բայց խորուր չեմ տալիս ձեթով պատրաստեք, որովհետև ձեթը մի քիչ ուրիշ տեսակ բաղադրություն է ունենալու, փխրունություն չի ունենալու, էլաստիկի ավելի շատ ստացվելու, այսպեսի խմոր ստացանք, հիմա խմորը ինչ ենք անելու, սովորական թղթի վրա ջեռոցում օգտագործվող, թղթի վրա բացել ենք, բայց մենք միջուկ ունենք, միջուկի համար արդեն ասեցի ընկուզեղ ենք, ինչպիսի ընկույզ ուզում եք օգտագործեք, 250 գրամ միջուկ է, հիմա ավելացնելու ենք վանիլին այստեղ, և եթե ցանկանում եք կարող եք քերած խնձորել ավելացնել, որպեսզի ինքը մի քիչ ինչպես են ասում, թաց բաղադրիչ ունենա, բայց ես խնձոր չեմ ավելացնի, հիմա կասեմ ինչ եմ ավելացնելու, սիրելիներս ես ավելացնում եմ 1 ճաշի գդալ նուտելա կամ սովորական շոկոլաթե որևէ տեսակի կրեմ, շատ հարմար ու հետաքրքիր բաղադրատոմս է ստացում, կարող եք ձվի սպիտակուցել ավելացնել, ինչպես որ անում են փախլավայի միջուկները, ինչպես որ ուզում եք, սա է վանիլին, հիմա մի լավ կխառնենք, որպեսի բաղադրիչները լավ խառնված լինեն, մի քիչ դժվար է, բայց պետք է հիմա այսպես իրար կպցնելով կխառնեմ, մի կերպ խառնեցի, որ ասում եմ մի կերպ պատկերացեք, շատ դժվար էր, ոչ թե դժվար էր խառնելը, այլ ամանս երևի փոքր է, առանց եզրերից թափելու հնարավոր չէր, վերջ, հիմա սա կողքին դնում, մի քանի արդեր զարդարելու համար ընկույզ եմ պահել, խմորը պատրաստ է, ամեն ինչ պատրաստ է, սկսում ենք ձևավորել տորթը, սիրելիներս խմորը վերցնում ենք, յուղաթղթի վրա ենք տեղափոխում, ու գրտնակի միջոցով զգուշությամբ բացում ենք, միանգամից հենց թղթի վրա ենք անում, որպեսի տեղափոխման կարիք չլինի, ինչ ձեռքերով կանում հետ ավելի հեշտ է, շատ չենք բացում, հիմա կտեսնեք ինչպեսի աշխատանք ենք անելու, սովորական չապ ենք վերցնում, ինչ ուզում եք, դուք ինչ չապի որ ուզում ենք, սիրելիներս դա այդքան էլ կարևոր չի, մեծ փոքր ինչպես ուզում ենք, ու հիմա վերցնում ենք ավելորդ խմորը, բայց ավելորդ չի, հետո օգտագործելու ենք այն,
Սիրելիներս, հիմա մի փոքրիկ այսպես կտրվածք ենք անում հավասար։ Դուք ուշադիր նայեք ինչպես եմ անում, որպեսզի և հեշտ լինի, և հասկանալի լինի։ Հիմա մեջ տեղը պետք է միջուկը լցնենք, որ պատրաստենք։ Այսպես։ Խմորը տեղափոխում է ջերոցի թղթի վրա, որպեսի արագ ստացի, մնացած խմորը դեր է ստեղ է, հիմա ձևավորում ենք խմորը հենը։ Խմորը շատ նուրպ է, ու շատ պապուկ է, այսպես գուշ պետք է աշխատենք։ Մի քիչ ընկույզ ենք տեղադրում, սա պարտադիր չէ, ուղակի ձևի համար այսպես սիրուն դնում ենք, ջերոցը մորացը ասել միացնում ենք, խելու ենք 180 աստիճանում, վերև ներքևը միացված, մինչև գեղեցիկ ոսկեգույն լինելը, մոտավորապես 30 րոպե թխվելու է։ Միացնում ենք նախապես, որովհետև պետք է տաքանաչել ջերոցը։ Իսկ մնացած խմորը, որ մնացել է, այսպես փշրում ենք, որովհետև ինքը լավ փշրվող խմոր է, այսպես փշուրներ ենք անում։ Հետո ուղարկում ենք ջերոց, ինքը շատ հետաքրքիր տեսք է ունենալու, ասեք, որ հետաքրքիր ու կարևոր նորություն էր, հիմա կտխենք ու կտեսնենք ինչքան համեղ հետաքրքիր բան է լինելու։ Վերջ, պատրաստ եմ, ուղարկում ենք ջերոց, տեսնեք ինչ կստացվի, շատ համեղ բուրում է արդեն հում վիճակում, հետո կհանդիպենք։ Հրաշք մեր խմորեղենը պատրաստ է, սիրելիներս, կարելի է արդեն անուշանել։ Հիմա ես հրաշքին մի փոքրիկ շաքարի փոշի ենք ցանում, իրեն ավելի գեղեցիկ տեսք տարու համար, ու հետո անուշ ենք անում, այ կտեսնենք ինչ համեղ է լինելու։ Սիրնես, տեսեք ինչ հրաշք, հետաքրքիր խմորեղեն է, այսպիսի տիսկ տեսք պետք է ունենա, գեղեցիկ, համեղ, անուշ լինի բոլորիս։ Thank you.
մեղ է, ու ասում եմ մատնեն դել հետ եք ուտես, հիմա այս տարբերակում է, իրականում շատ համեղ է սիրելներս, անպայման պատրաստեք, ես հիմա թեյքը դնեմ, Անահիտիս է թեյքը խմենք հարգելներս, շնորհակալ եմ, որ դիտեցիք, անպայման պատրաստեք, որովհետև հեշտ է պատրաստում, ամենակարևորը հրաշք է, բուրում է, շատ համեղ է,